իրանք երբ են ձևավորվել։ Օրինակ մի դատավորը որոշումը կայացրեց, մեծ թմբուկ ա խփել իշխանապահության համար։ Ուսապարկերից մեկն ա։ Հիմա այսպեսի որոշում կայացրեց։ Այդ մեկ։ Բայց երկրորդը, ես այս իմ կյանքս Հայաստանն եմ, չէ՞ որ։ Երբ ես փրկում էի Արարատ բանկը, փրկում էի նաև իր գործարանը 2000-ական սկզբներին, դուք գիտեք, որ ես փորձում էի առողջացնել Արարատ բանկը և առողջացրի բոլոր ավանդատունները, մինչև վերջի լումա ավանդները ստացան, Հայաստանի դատական համակարգը իմ անձնական ունեցվածքի վրա, երբ ես առողջացնում էի կալանքը, գիտեք, հիմա այդ դատավորները, միջազգից գիտեմ այդ դատավորները, հիմա այդ դատավորներից այսօր ինչ են պահանջում։ Դուք նոր պահանջներ կարծեցիք, ասացիք այդ դատավորները կարող են, բայց այնտեղ կան նաև առողջները, չէ, ուզում եմ ասեմ, այդ պրոֆեսիոնալ միությունները, որ մենք ունեցել ենք, այս սա են իրանց որակները, որովհետև 91 թվականին ես հենց այնպես չացի, որ մենք երկրորդ ֆալ ստարտ արեցինք պետակաշինության, որտեվ երբ դու պետություն ես ստեղծում, երկու հարցերը դու պարտադիր պետք է նախքան պետություն ստեղծելը ունենաս լուծված, ծրագիր և կադրեր, 91 թվականին մենք չունենք ոչ այն, ոչ այն, հետևաբար դա էլ էր ֆալ ստարտ։ Եվ դրա համար մեր կադրերը, ես որ իմ կյանքից, որ իմ պրոֆեսիոնալ կյանքից օրինակ բերեցի, այս դրա համար այս մարդիկ հիմա ցանկացած իշխանությանը պատրաստ են ծառայել։ Շատ լավ, դուք ծրագիր եք առաջարկել, մենք խոստացել ենք, որ առաջիկայում ավելի մանրամասն կխոսեն, հայոց երկիր ռազմավարական ծրագիր, ռազմավարության տեսլականը, առաջինը ներկայացնեմ, հա, մեր տոկրատիան պետական կառավարման հավաքարքի ձևավորում, պետականության անխախտ և կայուն հարատևման ապահովում, անվտանգության երաշխավոր հանդիսացող բանակի ձևավորում, նախաձեռնողական արտաքին քաղաքականության ձևավորում, իրավական համակարգի ձևավորում, մրցունակ տնտեսական մոդելի ներդրում, տարածքային համաչափ զարգացում, ժողովրդագրական դրական դինամիկայի ապահովում, Սփյուռքի համախմբում և կառուցվածքային համակարգում, մրցունակ ազգային սերունդների ձևավորում։ Դե այստեղ այս ինչ որ ասում եք, համակարգային ավիրում է ուղղակի, որտեղ Սփյուռքից այդ բան վերջին կետն ա մնացել, Արցախի հարցերը լուծեցին, հիմա Սփյուռքի հարցն եմ փորձում լուծել, որևէ, կարելի ասել, որևէ համագործակցություն չկա, ընդհակառակ այստեղից ազդակներ է գնում այդ շատ կայացած կառույցների դեմ, ժողովրդագրական դրական դինամիկայի ապահովում, հիմա մենք մի հատ բան ես նորից գնացել ենք 90-ականներին, գիտեք, որ ՀՀՇ-ի ժամանակ 500,000-ից ավել մարդ դուրս ա գնացել, արտագաղթել է Հայաստանից, հիմա առաջին ամիսներին ամեն մի երրորդիակ 150,000-ից 200,000 մարդու արտագաղթ, պատկերացրեք, ինչ թվերի մասին ա խոսքը, այսինքն ես ահռելի արտագաղթը կա, տնտեսական մրցունակ, տնտեսական մոդելի ներդրում, սա իրավական համակարգի ձևավորում, թե ինչի մեջ ենք մենք, արդեն պարզ է, եւ այլն եւ այլն, եւ տնտեսական ես խնդրեի նաեւ, եթե հարկը համարեք սա մասին խոսել, նաեւ տնտեսական ինչ ավետալի վիճակի մեջ ենք մենք, եւ այն որ ինքը այսպես այդ սատերով հիմա սկսել է, որ մենք աչ հիմա չգիտեմ ինչ, դա իր ազդեցությունը թողում է, թե արդեն այդ բլեֆները չեն աշխատում։ Տեսեք, հիմա անհանգստանանք հաջորդաբար, այս ծրագիրը 10 ուղղությանը մշակում, ուղղությունները մշակած է, հիմա գնում է փորձագիտական փորձազնում, մենք հիմա 3 կետ արեցինք և հիմա դիտարկում է 4-րդը, նախաձեռնողական արտաքին քաղաքականություն, հաջորդը կարծեմ 5-րդը իրավաբանականն է, 5-րդը ստեղ։ 5-րդ իրավական համակարգի ձևավորում։ Այդ ինչ հիմա հարցերը տվեցիք դատավորներին, այ մի 10-15 օրից հետո կանցնենք այդ 5-րդ կետին, ինչպես փորձակետները ավելի կուժեղացնեն այդ ծրագիրը։ Հիմա նայեք, մեր խնդիրը ոչ միայն տնտեսությունն է, ոչ մի իրավական
համակարգը Հայաստանում եւ ոչ միայն այս ամենի gender net կետ կա մերիտոկրատական կառավարման համակարգի ձևավորման։ Մենք այս 30 տարվա մեջ, եթե այդ մերիտոկրատական մեթոդները 91 թվականից չդնեինք, ապա մեզ մոտ շատ դժվար կլիներ կարիերա անել անարժան։ Եվ մեզ մոտ նայեք, 30 տարի եկեք ընդունեք, արժանները սարսափելի դիսկոմֆորտի մեջ են։ Արժանի մարդկանց էլ գիտեմ, որ օրինակ իրենց տեղը գտել են։ Գտել են, դա դուք որպես բացառություն կասեք, ընդհանուր առմամբ որպես պետական կառավարման համակարգ, մենք խնդիրներ ունենք, ավելի հեշտ է հարցերը լուծել այն մակարդակով, որը պետության հետ ոչ մի կապ չունի։ Ես նոր բերեցի օրինակ երկու խոշոր օբյեկտների մասով։ Հիմա ինչ է մեզ համար պետք։ Այնուամենայնիվ մենք պետք է ասում հարկտանք, որ մեզ մոտ դեռ մնացել են արժաններ։ Գիտեք այսօրվա ժամանակները ինչով են արժեքավոր։ Շատ են մաղվել, մենք աչքի առաջ տեսնում ենք ոնց են թափվում կուրքեր, ոնց են տեսնում ով է բելը, ով է հայկը, ճիշտ են տեսնում ենք, հետևապես արդեն շատ ավելի հեշտ է գտնել այն ոսկու կտորները, որոնք մնացել են։ Իրանք կարող անգամ վերևներում լինեն, ոխկերում տակը, մենք այդա օրինակ անձամբ ես այդ ծրագրով դրանով եմ զբաղված։ Այդ փորձազնումը, որ գնում է, մենք տարբեր տեղերից Սփյուռքից էլ ներգրավում ենք փորձագետներին, հեռավար քննարկումներ ենք անում եւ այլն, որպեսզի կամաց-կամաց գետնի վրա մարդկային կոնսոլիդացիա լինի։ Օրինակ, բաներ կա, որը որոշ մեր կառույցներ պարտավոր են անել։ Մենք ցանցային ազգ ենք, ցեղասպանությունից հետո առավելի ոչ ցանցային ազգ ենք։ Մենք մի քանի ցանցային կառույցներ ունենք՝ դաշնակցություն, եկեղեցի, հայերական եկեղեցի, հովը, հայ օգնության ֆոնդը։ Այսինքն դրանք այն հնարավորություններ են, որ պետք է օգտագործվեն, որպեսզի այդ պոմպի պես մենք արժանիներին գտնենք եւ քաշենք համախմբելու համար, որպեսզի մյուս անգամ այդ 4-րդ հանրապետությունը, որը ստեղծվել է, իսկ 3-րդը մենք տապալում ենք։ Այդ չի, որ մենք ֆիզիկապես Ալեքսանդրոպոլի պայմանագրից ստորագրենք, բոլշևիկները կան, երկիրը փակեն, իրանցը կառուցեն։ Մենք դրան ենք գտնվում։ Հետևաբար մենք պետք է հիմա պատրաստվենք 4-րդ հանրապետության, բայց ոչ թե Գևորգ Չաուշի դրամաբանության, այլ դժոխ Հրայի, Հրայի պատրաստվենք եւ կառուցենք, ոչ թե կառուցենք, հետո մի բան անենք, հիշում եք, չէ՞, որ ձեզ մոտ ես ասում եմ 30 տարի ասում եմ եկեք ծրագիր ունենանք, կադրեր հավաքենք, պատասխանում են ժամանակ չկա, միջակայքը վատ։ 988 թվականից հիմա եւս գիտեք, չէ՞, որ ասում ես պետք է արդեն լուրջ կառուցենք մեր պետություն ծրագիր, ասում եմ ծրագիր գրելու ժամանակ չկա, երկիրը կորում, այլ հավատացեք ինձ, 88 թվականից ես լսում եմ երկիրը մեզնից կնում։ Ու բնական է, որ մենք պատրաստված չենք երկիր կառուցելը, դա սարսափելի ծանր պատրաստություն է պահանջում։ Ես ասում եմ, գոնե երկու ծրագիր պետական զարգացման, ռազմավարություն եւ կադրեր չունենք։ Մենք կադրերի բանկ ունենք, այդ ասում եք, դուք ասում եք դատավորների պահով մենք խնդիր ունենք։ Ուր են։ Իրենց խնդիր չեն տեսնում, իրենք այդ իրենց ուսապարկերից թմբուկահարներից մեկին կնստացնեն, ինչ արել։ Հա, չէ, դատավորները ոչ են պայքարում, դա կա։ Հա։ Այո, ես դա եմ ասում։ Ուր են։ Որտեվ այդ խնդիրը չէ, որ դատավորները այսօր չպետք է։ Չէ, այսպիսի ծայրահեղություն, այսպիսի բան դատավորի որոշում կայացնելու համար դատավորին կալանավորի։ Առավել վերջնա, այդ չի։ Առավել եւս, որովհետեւ արդեն բոլոր մնացած դատավորները
պետք է հասկանան, որ բանը բանից անցել է, արդեն գալիս է պրոֆեսիոնալ խմբերի ջախջախ։ Հիմա գա ասել են դատավորներին եւ պատրաստ են դրան անդուժելու, հետո թող պապիկ դառնալուց հետո թորերի լացակումած հերթական ցեղասպանության մասին չպատմեն ու գրքեր չգրեն, իրավունք բարոյական իրավունք չունեն, հիմա դատավորին, հիմա թող պայքարեն։ Շնորհակալություն, ինչպես միշտ, շատ հետաքրքիր է, շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, անհանդհատ հարցում էին, մենք ուր է Արմեն Գրիգորյանը, Արմեն Գրիգորյանը արդեն մեր խմբագրությունում է, մենք 15 րոպեից թերևս կլինենք ուղիղ եթերում, շնորհակալություն։